ուզում եք գնանք, բան չկա։ Չէ, մնացեք, մնացեք։ Բա, Պարոն Սարգսյան, այսպեսի կանխատեսվում է, ընդդիմությունը կկարողանա իշխանություն վերցնել։ Ինչ անի։ Ընդդիմությունը կկարողանա իշխանություն վերցնել, ինչպեսի կանխատեսում է։ Չեմ հավատա։ Չեմ հավատում։ Այսինքն, կարծում եք, կվերարտադրվի, հա՞։ Կվերընտրվի։ Չեմ հավատա, որ ասենք ինքը շատ ձայներ հավաքի։ Դե նախընտրական փուլում թոշակներ է բարձրացնում։ Կապ չունի, բոլորը հասկանում են, որ 8 տարի, 8 տարի ղեկավարում են, 2 ամիս է մնացել, 2 ամսվա թոշակ են բարձրացնում։ Լավ, ելեք, ելեք, բա։ Չեն թողնի խոսամ, թե չէ կխոսամ։ Ախր ինչ ունի, այդ ձեր պատճառով այս մարդը գնացել։